Բորդգամցիլեպլեպիսատ է մումսախուր է պերսոնալիս կապիցոմ ավիակոմպանի է British Airways 81 միլիոնի պունտի ստերլինգի սարալի միաղենը, Սամդղիան մա ակցիան պիկս որ շաբաց միաղծիը։ Կոմպանիիս վեպ գրդիս ծնոբիտ համդղիս ավիակոմպանիիս խովելի մեսամերեիսի գադայիդո։ Լոնդոնիս Heathrow's այրոպորտիդան որս որմծ դը սամիտվիտ պրինավիդան խոլոտ որս էրտի գապրինդը։ British Airways-ի ադմինիստրացիա երձմոն է բարոմ ակցիա սերիոսուլ գավլենս վեր մուաղթենց կոմպանիիս բյուջեցը, դա ուախլոյս մոմավալշի ուալապերը չույալ ռեժիմշի չատգեպը։ Բոդիշ սվողթիտ չույնս մկսավրեպ շեպեր խեպեպիստույս։ Ուելաս էձլևա շեսածրեպ լուբա բիլետի սապասուրի դայի բրունն անսխատգիս ռեիս է գադացվալն, ացխադեպս կոմպանիը։ Կապիցույս մոմդևնո էտապի 27 մարցը ադագեգմելի դայիս 4 դղես կագրձել դեպա։